դժվարություններին, այդ նեղություններին, այդ զրկանքներին, որ կրում ենք բոլորս, ուրախ ու երջանիկ էինք եւ կար ջերմություն, կար շատ մեծ ապրումակցման զգացում, երբ որ այդ սուղ տարիներին մարդիկ կարողանում են իրենց մի կտոր հացը կիսել, իրար նկատմամբ ավելի հոգատար եւ ջերմ լինել։ Հիշում եմ, որ մենք հարևաններով, երբ որ այդ ռմբապաստարաններում ենք, ամեն մեկիս նկուղները դարձել էր ռմբապաստարան եւ ում նկուղը ավելի մեծ էր, այդտեղ ավելի շատ հարևաններով էինք հավաքվում, այդ մոմի լույսի տակ, այդ լամփաներ ենք ասում մենք, կերոսինի այդ բաները որ կային, մարդիկ իրենց տներից վերցնում էին այն ամենաանհրաժեշտը, ինչ որ կար չնայած, շատ մեծ պաշար էլ չունեին, եւ այդ եղածը մեկի տանը հաց, մեկի տանը, չգիտեմ, կարտոֆիլ, հավաքվում էին եւ կիսում էին եւ շատ ջերմություն կար այդ ամեն ինչի մեջ եւ այդ էլ նաեւ մեր սերնդի ձևավորման վրա մեծ ազդեցություն ա թողել։